Bestariye Gukankor Hayastan, Guzenkor Oknel Hayastana Suzvelu Amar. Hayastan Kich Suzvorga. Et Adoramare Guzenkor Abelishat Suzvorla qui Haskanank Inch Churim Dagga. Մենք սկիզբը Ֆրանսիայից եկել էինք մեր պայմաններով եւ հայ սուզորդների հետ աշխատում էինք եւ որոշել ենք 2-3 տարի առաջ արդեն մի հատ հայական ակումբ ստեղծել Հայաստանում հատուկ ստորջրյա ուսումնասիրման նվիրված եւ իհարկե մեր նպատակների մեկն է Սևանի եւ այլ լճերում Հայաստանում նմուշներ, նկարներ, նկարուններ վերցնել եւ դրանք փոխանցել Հայաստանի գիտնականներին այդ բոլոր հիմնակները, որ աշխատում են Սևանի կամ ուրիշ լճերի հետազոտական հարցերով։ Դոնք ուրեմն մենք այս տարի մեր 6-րդ արշավն է եւ աշխատել ենք ուրեմն 15-ից հուլիսի 23-ը նոր ենք ավարտել մեր արշավը, ով գնա մանգա Սևանի ափերին կարա շատ հեշտորեն նկատել ինչքան է կեղտոտված եւ կարծր կեղտոտներ են, ասենք ամաններ, ես իմ շշեր եւ դրանք ոչ թե մենակ տուրիստական վայրերում, այլ բոլոր շուրջը Սևանի Սևանալիջին, նույնիսկ այն դեղեր, որ մարդ չի լինում, ահա որ կեղտոտ կեղտոտություններ են, որ ակնհայտ է ցամաքում եւ իհարկե այդ բոլոր կեղտը կարաք պատկերացնեք, որ նույն չափով ջրի տակը լինում է եւ կա եւ նկարել այդ արարգաները, իհարկե վնասակար են, քանի որ այդ նյութերը պլազմասային ջրի մեջ ծնվում են եւ ցիկները, որ ուտում են այդ մի մասնիկները, իրենց միսի մեջ անցնում եւ հետո մարդը որ ուտում է վնասակար է լինում։ Ուրիշ տարբեր հարցեր կան, դեղ գյուղեն դիսուշուն կա, էկոնոմիկան գյանք կա, հետո այդ ջրերը, որոտման ջրերը եւ մարդկանց օգտագործման կեղտոտ ջրերը մի մասը մաքրվում է, բայց լրիվ մենակ կարծր գետն է մաքրվում, բայց այդ ջրի բիոլոգական միկրոբները չեն գերդոտում, ասենք, այսպես հատուկ սարք չկա։ Ինչ նկատում ենք այս 6 տարվա մեր արշավի ընթացքում, մեկ-մեկ բարձ արևում ջուրը, բայց բարձ երևալը մի օր, որ սուսում ես, դա չի կարա պատածուցի, որ այդ մաքուր, ասենք, Սևանի ջուրը, իհարկե ավելի նպաստա որա, որ ջուրը բարձանում է Սևանին օգնում է, որ մի քիչ այդ մաքրման պրոցեսը առաջ գնա, բայց մյուս կողմից մենակ ջուրի բարձրացումը դա չի կարա բոլոր հարցերը լուծի։ Այս տարի ուրեմն մեր գործի ընթացքում արշավի աշխատել ենք ուրեմն Գարջախպուրում Հայաստանի գիտությունների ակադեմիայի ֆիզիկայի եւ քիմիայի ինստիտուտի համար 15 տարբեր կետերում 10-ից 22 մետր խորության նմուշներ ենք վերցրել, ջուր, թիղմ, բույս, եւ ուրեմն դա նպաստում է ասկային եւ Սևանի իշխանի բաշաների վերականգնման եւ ցկնաբանության զարգացման հիմնարկի գործերին։ Այս ծմեր ուրեմն մեր սուզորդ Վահե Մելքոնյանը ՅՈՒՆԵՍԿՕ-ի ուրեմն ամբիոնի գենսաբանական գիտությունների համար հատուկ գնացել էր նմուշներ էր վերցրել Սևանալիջում դարբեր խորություններից, կարծեմ 5-10-15 մետրից, որ իրենց հետազոտությունները անեն։ Հետո Սևանը իհարկե մեկ-մեկ նենց ցանակնգալ բահերա տալիս, ասենք։ Այս տարի ստորջրյա արշավների ընթացքում 8 մետր 40 սանտիմետր խորությունից գտա շատ հետաքրքիր գանգ, որը հանեցի դուրս, հետո պարզվեց, որ ուխտի գանգ է, ավելի հետաքրքիր էր ոչ թե ուխտի գանգ, այլ իրա պատմությունը, թե ոնց ասար Սևան, ի միջայլոց արդեն երկրորդ ուխտի գանգն է իմ մոտ, էլի մեր լճի հատակից հանած։ Հայաստանը եղել է Մետաքսի ճանապարհի վրա, ոչ իմանում եք, այդ միջնադարյան դարերին էր, կարող այն ժամանակից մնացած կամ խորտակված կամ այն կարող է այն այն վաղ այդ ջուրը ավելի ցածր էր եղել, քան այս 8 մետր խորությամբ են գտել, 8 մետր շորշայի հատվածում,
Դունք կարող այնտեղ ուխտ ա եղել, մահացել ա, ծատկել ա, ասենք, եւ այնտեղ մնացել եւ իր կանգը այսօր են գտել, կամ էլ վես վերջի 100 տարիներին Ալիջում ասում են, որ շատ մեծ ուխտա ուխտեր են պահել, ուխտերի ֆերմաները, արտադրություն էր, արտադրություն։ Եվ այնտեղից գնում էին դարբեր Կովկասում ուղարկում էին այդ ուխտերը, կարող այդ այն վաղտից ասենք կարող ա նավից ընկել ա, սուզվել ա։ Երկրորդը, որ գտել եմ, շատ հետաքրքիր ա, ինքը քարից գոլբայ ա, տարայ ա, անել եմ 18 մետր խորությունից, 18 մետր կես խորությունից, որը շատ նման ա բաժակի, ու հանդիպել ա մեզ հնագետների մոտ, տեսել են, որ եղել են նաև քարից բաժակներ, միջև կավի առաջ գալը եղել են քարի բաժակներ, ու սա պետք է ներկայացնենք մասնագետներին, ու իրանք ավելի հստակ մեզ կտեղեկացնեն ինչ ա սա։ Սրա պատմությունն էլ մեզ շատ կհետաքրքրի, որովհետև 18 մետր խորությունը, եթե սա գտա 18 մետր խորությունից, այդ ժամանակ մեր լիճը հավանաբար ցամաք ա եղել։ Միշտ այնպես բան սենսացիոնալ բաներ ենք ուզում գտնել, բայց մենք որ նույնիսկ թիղ մենք հանում, ասենք մի գտոր ցեխ ա լինում, այդի շատ մեծ հարստություն ա գիտնականներին, որ գնան հետազոտեն եւ դերից տվյալներ հավաքեն իրենց գործերի համար։